Նորա ոչ, ժամանցային և բարձր հորիզոնականները գրաված Restyle նախագիծը շարունակում է ներկայանալ իր ուրույն ոճով։ Այս անգամ Ձինան ընտրեց այն դիմողին, ով պատրաստվում էր մեկնել Ֆիլիպիններ Miss Tourism 2019 նգեղեցկության մրցույթին։ Թե ինչպես նախագծի ոճաբանները չխախտելով մրցույթի չափանիշները օգնեցին մեր մասնակցին և ինչ անակնկալ էր նախապատրաստել Ձինան, կիմանաք հետևելով Restyle-ին 5-ի եթերում։